սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Նույնիսկ դժվարի հավatալ, որ ընդամենը ռոպեներ են մնացել 2020 թվականի ավարտին։ Ավարտվում է մի տարի, որի դառնությունը դեռ երկար կողեցիմես։ Ծանր հետևանքներով պատերազմ, կորոնավիրուսի համավարակ, այս հանգրվաններով գիշվի 2020 թվականը մեր ժողովրդի պատմության մեջ ամանորիայց երեք այն մեր սրտերն ու մտքերը մեր նահատակների ապատերյազմի ընդացքում ապատերյազմի հետևանքով զոհված մեր եղբայրների եւ քույրերի ընտանիքների հետ են նրանց երեխաների, այրերի, հայրերի, կանանց, ամուսինների, եղբայրների եւ քույրերի Ամանոյրի ազերեքոյին մեր սրտերն ու մտքերը մեր անհետ կորած զինվորների ընտանիքների հետ են նրանց երեխաների, այրերի, հայրերի, կանանց, եղբայրների եւ քույրերի։ Ամանոյրի ազերեքոյին մեր սրտերն ու մտքերը մեր գերեվարված հայրենակիցների ընտանիքների հետ են։ Նրանց երեխաների, այրերի, հայրերի, կանանց, եղբայրների եւ քույրերի։ Այս ընթացքում նրանցից շատերի հետ հանդիպելու, շփվելու առիթ եմ ունեցել ու պիտի ասեմ, սա այն դեպքն է, երբ վիշտը մարդկանց դարձնում է մտիկ ու հարազատ։ 2020 թվականի ավարտին մենք ցավոք դեռևս չենք հասցրել բարձել մեր բոլոր անհետ կորածների ճակատագիրը։ Չենք կարողացել վերադառնալ մեր բոլոր ղերիներին եւ ուզում եմ բոլորի ընտանիքներից ներողություն խնդրել այս իրավիճակի համար առանց խոսելու պատճառների մասին, որովհետև Ամանորիա ուղերձը գործնական մահրահամասների քննարկման պատեհ հարթակ չէ։ Ամանորիայի զերեկոյին մեր սրտերն ու մտքերը մարտական հերթապահության մեջ գտնվող մեր զինվորների, սպաների, գեներալների, մեր բանակի, մեր սահմանապահների հետ են, ովքեր հերոսական ջանքեր են գործադրում յետպատերազմական իրավիճակը կայունացնելու և անվտանգության զգացողությունը վերականգնելու համար Ամանորիա այս երկոյին, մեր սրտերն ու մտքերը ոստիկանության ու անվտանգության մարմինների աշխատողների հետ են, ովքեր օрниբուն ապահովում են անվտանգությունն ու հասարակական կարգը Հայաստանի Հանրապետությունում։ Ամանորիա այս երկոյին մեր սրտերն ու մտքերը մեր բժիշկների buj ashxatoghneri heten ovkher herosakan paykhar eyn mgum yev sharunakum en mgel koronavirusi hamavaraki dem yev paterazmi alikha paykhari yerkror alik batsets nrants hamar yev nunkan herosakan ashxatankhi shnorhiv mer brijishkneri mer viravorneri hazaravor kyanqher phrketsin Ամանորի այս երեկոին մեր սրտերն ու մտքերը patriotism-ի ընդհանրամդամություն ձերբերած մեր զինծառայողների, քաղաքացիական անձանց հետ են եւ ուզում եմ հատկապես նրանց ասել կյանքը չի ավարտվել եւ դուք դեռ ձեր անձնական ավանդը կբերեք Հայաստանի հզորացման գործին։ Ամանորի այս երեկոին մեր սրտերն ու մտքերը patriotism-ից վերադարձած մեր եղբայրների ու քույրերի հետ են ովքեր մտքով հաստատապես դեռ մարտի դաշտում են նորովին վերապրում, առաջնագծում, իրենց անցկացրած անց ամեն րոպեն ու վարքյանը։ Ամանորի այս երեկոին մեր սրտերն ու մտքերը մեր այն հայրենակիցների հետ են, ովքեր պատերազմի ելումով զրկվել են օտենվանի տնից։ Կրկին նույն պատճառով չեմ ուզում պատմել թե կառավարությունը ինչ միջոցներ է ձեռնարկել, ձեռնարկում եւ կձեռնարկի նրանց խնդիրներին լուծում տալու համար ամեն անհրաժեշտը իհարկե կարվի ամանորի այս երեք օին մեր սրտերն ու մտքերը արցախի մեր հայրենակիցների հետ են մեր սիրասուն արցախը ապրում է չափազանց դժվար օրեր ռուսաստանի դաշնության խաղապահ ուժերի ներկայությունն իհարկե անվտանգության էական երաշխիքներ է ստեղծում արցախի մեր հայրենակիցների համար նայev արցախի քաղաքավիճակը մեզ համար շառնակում է մնալ բացարձակ առաջնահերթություն եւ այս ուղությամբ քաղաքական դիվանագիտական ջանքեր պիտի գործադրվեն շառնակաբար ᱟմանորիա այս երեքոյին մեր սրտերն ու մտքերը սփյուրքի մեր հայրենակիցների հետ են Ձեզերն ու ամենօրյա գորովանքը Արցախի ու Հայաստանի նկատմամբ զգալի է նույնիսկ հազարավոր կիլոմետրերից եւ մեր ամբողջությունը որեւէ ձևով չի կարող խաթարվել։ Մենք բոլորս դա գիտենք։ Ամանորիայ զ երեք այն սակայն մեր սրտերն ու մտքերը առավելապես մեր երեխաների հետ են, որոնք այս տարի զրկվեցին ամանորիա հեքիաթից։ Մեր Ազգային մտածողության եւ մտածելակերպի մեջ երեխաներն ու նրանց ապագան ամենակարևոր շարժառիթն են եւ ես մտածում եմ թե իվերջո ինչ պետք է անենք մենք մեր երեխաների համար այս դժվարին իրավիճակում Նոեմբերի 9-ի հայտարարությամբ ռազմական լայնածավալ գործողությունները դադարել են բայց պատերազմը ունի 7 ցնցումներ Այդ 7 ցնցումները ունեն երբեմն մարտական, երբեմն բարոյական, երբեմն հոկեբանական Երբեմն քաղաքական բնույթ եւ մեր մեծագույն խնդիրը այդ 7 ցնցումներին դիմակայալն է։ Հայաստանում Արցախում Հայաստանի եւ Արցախի շուրջ կայունությունն ապահովելը, այդ կայունության ապահովման համար որոշումներ կայացնելը։ Այսօրվա ընթացիկ խնդիրները կարկավորելը եվ Ռոպեա առաջ ապագայի կառուցման գործին լիարժեք տրվելը մեր մեծագույն պարտքն է եւ մեր երեխաների, մեր հայրենիքի, մեր ժողովրդի առաջ ինչ ապագա ենք մենք տեսնում մեր երկրի, մեր երեխաների, մեր ժողովրդի համար։ Սրանք հարցեր են, որոնք կարևոր են ոչ միայն վաղվա, այլև այսօրվա խնդիրներ լուծելու համար։ Մենք պետք է Հայաստանը կառուցենք նորովի։ Մենք պետք է Արցախը կառուցենք նորովի, մենք պետք է մեր լավատեսությունը կառուցենք նորովի եւ ոզում եմ, որ 2021 թվականը սկսենք հենց այսպիսի տրամադրությամբ։ Արցախի շուրջ, Հայաստանի շուրջ միջավայրը փոխվել է։ Մեր կռիվն ու պայքարը նրա համար էր, որ միջավայրի նման փոփոխություն տեղի չունենա։ Բայց այսօր կան იროգություններ, եւ մենք պիտի առերեսվենք այդ იროգությունների հետ, որովհետեւ իրավիճակը կառավարելու անրաժեշտ նախապայման է սա։ Քաոսի, խճճապի, վախի, դรามաբանությունը պետք է հաղթարվի रोपवे առաջ։ Ռոպե առաջ պետք է հաղթարավեն բոլոր այն գործոնները, որոնք նպաստում են այս տեսի իրողությունների ծավալմանը։ 2021 թվականի առաջին իսկ ռոպեները պետք է դառնան այն զրոյական կետը, որից մենք սկսում ենք մեր ազգային նոր վերելքը։ Ինչ է հարկավոր սրա համար։ Նախ եւ առաջ անվտանգության նոր միջավայրի կահավորում, որի կարևորագույն բաղադրիչը բանակի բարեփոխումների մեկնարկը եւ մեր անվտանգային հիմնական գործընկերոջ Ռուսաստանի հետ հարաբերությունների ամրապնդումը եւ այս համատեքստում անվտանգային նոր հերաշիքների ստեղծումը։ Հաջորդ կարևորագույն խնդիրը վստահելի դատական համակարգի հաստատումն է, որի բացակայությունը շարունակում է մեր երկրի առանցային խնդիրներից մեկը մնալ և ուժգնացող մարտահրավեր այդ թվում անվտանգության ոլորտում։ Կրթության ժամանակակից հայեցակարգերի ներդրումը եւ յուրաքանչյուր անհատի մրցունակությունը համաշխարհային ստանդարտներին համապատասխանեցնելը մեր հաջորդ մեծագույն խնդիրն է, որը ի վերջո հանգեցնում է մեր հանրության մրցունակության էական մեծացմանը։ եւ ի վերջո Ժողովրդի իշխանությունը, այսինքն ազատ կամարտահայտմամբ իշխանություն ձևավորելու ժողովրդի լիազորությունը պետք է ամեն օրվա ու ժամվա հետ ավելի ու ավելի ամրանա, ու սա պիտի լինի անառարկելի եւ անսակարկելի իրողություն բոլոր ժամանակների համար։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում 2021 թվականը մեզ համար պիտի դառնա աշխատանքի տարի, ոչ թե սովորական աշխատանքի, այլ ճկնելու տարի, որտեղ ստեղծելը, ստեղծագործելը արդյունք արարելը լինի մեզնից յուրաքանչյուրի անհատական ապանայով, ազգային ու պետական խնդիրը։ Աշխատանք, կրթություն, աշխատանք բանազեವಿ վրա է հիմնվելու մեր ազգային վերածնունդը աշխատանքի կրթության մեջ է վերստեղծվելու մեր լավատեսությունը աշխատանքի կրթության ֆոնին է կառուցվելու մեր ազգային երջանկությունը ոչ թե անհանգստության ած դժվարին պահին այո մենք չպետք է մոռանանք երջանկության մասին մեծ երեխաների, մեր սերունդների երջանկության մասին, որովհետև որևէ որև ուրիշ նպատակ մեզ ապրելու այնքան ուժ չի տալիս, որքան մեր երեխաների երջանկության նպատակը։ Եվ որเปզի ավելի ու ավելի ուժեղ լինենք, մենք պիտի ավելի ու ավելի շատ երեխաներ ունենանք։ Բազմազավակ ընտանիքը, որտեղ 4-5 երեխա կա, մեզանում պիտի դառնাক կանոն։ Մայրությունը խթանելու նորանոր պետական ծրագրեր պիտի իրագործենք 2021 թվականից, որովհետև հեն ծնունդն ու մայրությունն են մեր կենսունակության ու հզորության անհերքելի սիմվոլը։ Եվ 2021 թվականի այս օրը Հայաստանում եւ Արցախում վառ կլինեն բոլոր լույսերը, կփայլեն ու կպսպղան տոնացառները, որը Կը լինի մեր հարգանքի մեծագույն Տուրքը մեր բոլոր ժամանակների բոլոր նահատակներին, որը կը լինի մեր մեծագույն ծառայությունը մեր մանուկների պայծառապական կառուցելու մեր հանձնառությանը։ Բարով էս գալիս 2021 թվական, եւ Սուրբ Ծննդյանը ինքնառաջ ուզում եմ քեզ դիմավորել նոր կտակարանի Լերան Քարոզի հետեւյալ խոսքերով։ Երանի սկավորներին, որովհետեւ նրանք պիտի մախիտարվեն yerani narants vor khagh tznut tsaravn unen artharutyan vorov etev narank piti hagenan yerani narants vor srtov makhur en vorov etev narank astsum piti tesnen yerani khagararnerin vorov etev narank astzu vortiner piti kochven yerani narants vor halatsvumen artharutyan hamar vorov etev narantsne yerkenki arkhayutsynu Բարով եկար 2021 թվական, մեր նոր ծaraշջանի 1-ի տարի, մեր ազգային պետական վերածննդի տարի, շնորհավոր ամանոր եւ Սուրբ ծնունդը